Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ։ Ռուսաստանն այլևս բացահայտ է անցել այս ընդդիմադիր շարժման իրաջակցությանը։ Ռուսաստանի 10 գործակալությունն էլ կեղծիք էր տարածել, հայտարարելով, թե այս հանրահավաքին մասնակցել է 100 000 մարդ։ Կրեմլի քարոզիչ և հայտնի հակահայ Իգոր Կորոչենկոն ողջ օրվա ընթացքում լուսաբանել էր հանրահավաքը, իսկ կառավարական ամառանոցներից բազմության հեռացումից հետո հայհոյանքների տեղատարապ սկսել։ Ըստ Կորոչենկոյի, միլիոնավոր գումարներ են ծախսել Փաշինյանին տապալելու համար և այդ գումարները փոշիացվել են։ Նա գոնե խաչը հանեց, հարցրել է Կորոչենկոն Տելեգրամյան իրալիքում։ Ռուսահայ օլիգարխ Սամվել Կարապետյանը Մոսկվայում բիզնես ֆորում էր կազմակերպել և հենց այդ օրերին, երբ Երևանում ընդդիմությունն ակցիաներ էր անում։ Նախկին վարչապետ Տիգրան Սարգսյանն էլ հայտարել է, թե Եվրասիական ինտեգրումն է Հայաստանի իշխանությունն իրականացնելու միակ հնարավորությունը։ Սամվել Կարապետյանն էլ հայտարել է, թե Հայաստանում գործող քաղաքական ուժերը չեն կարող հաշվի չառնել Սփյուռքի շահերը, որը աշխատում է ոչ միայն իշա Ռուսաստանի, այլ նաև իշա Հայաստանի։ Այս օրերին մեր տարբեր հայրենակիցներ մեքենաներով գալիս են Հայաստան միանալու այս շարժմանը և հիմնականում ուղղորդում կա նրանց այս գործողություններում, հաշվի առնելով, որ հենց հայ հեղափոխական դաշնակցության տեղի գրասենյակի ղեկավարն էլ կոչ էր արել միանալ այս շարժմանը և գալ Հայաստան։ Այս պահին կապ ենք հաստատել Մոսկվա, զրուցելու են կարմ ռոսպաստաբանների Ռուս-Հայկական ասոցիացիայի նախագահ պաստաբան Ռուբեն Կիրակոսյանի հետ։ Պարոն Կիրակոսյան, բարև ձեզ, շնորհակալ եմ ձեզ միանալու համար։ Պարոն Կիրակոսյան, նախ ուզում եմ իմանալ, ինչպես եք գնահատում այս վերջին օրերի զարգացումները և մասնավորապես հայտարարությունները։ Մենք տեսնում ենք, որ ռուսական կողմից թե հեռուստաալիքների մակարդակով դարձյալ չի դադարում Հայաստանի իշխանություններին ուղված վիրավորանքները, մյուս կողմից և հայ հասարակությանը, մյուս կողմից տեսնում ենք, որ կա կարծեք թե համակրանք այս շարժման վերաբերյալ։ Ես մեջբերեցի Կորոչենկոյի խոսքերը, որը թեև այդ օրը ոգևորված էր հանրահավաքով, բայց կառավարական ամառանոցներ գնալուց հետո անցավ ուղիղ մեղադրանքների և վիրավորանքների։ Ինչ է տեղի ունենում և արդյոք հայ համայնքում կա որոշակի այսպես ակտիվություն Հայաստանում ծավալվող իրադարձությունների վերաբերյալ, համեցեք։ Շատ ծավալուն հարց է, երեք բարով դժվար կլինի մեկնաբանել, շնորհակալություն բոդեպքերով հարցի համար, ոչ մի նոր բան չի կատարվում է այն, ինչ արդեն տարիներ շարունակ կա, ամեն մի այս պրոցեսի մեջ ներգրված են տարբեր խաղացող կողմեր և ամեն մեկը իր շահն է փորձում իհարկե առաջ հրել և ավելի արտոնություն ունենալ իր դիրքերին։ Կողմերը կարող են լինել Ռուսաստանը որպես պետական պետություն, Ռուսաստանը որպես ռուս ժողովուրդ, ռուս ազգ, կարող են լինել կողմերը այստեղի հայ համայնքային էլիտայի ներկայացուցիչները, և Հայաստանում կան կողմեր, իդեմս կառավարությանը և իդեմս ընդդիմությանը։ Ինչ որ կատարվում է հիմա, ինչ որ Ռուսաստանը մեկնաբանում է, նա տալիս է գնահատական ելնելով իր տեսլականից, իր շահերից, ոնց նա կուզեր, որ տարածաշրջանում Հարավային Կովկասի ուրեմն քարտեզը ոչ թե աշխարհագրական իմաստով, այլ ուրեմն հասարակական իմաստով լինել այնպես, ինչպես ձեռնատու է Ռուսաստանին, այստեղ ոչ մի նորություն մենք չենք բացի, թե ասենք, որ դա այդպես է։ Պետք է դրան շատ պրագմատիկ նայել, առանց էմոցիաների, առանց կուրքերի և ելնելու դրան, որ հայկական կողմը ունենա ընդհանուր կարծիք։ Խնդիրն այն է, որ եթե ռուսական կողմը այդ կարծիքը ունի և ռուսական կողմը չունի իր մեջ հակաճառումներ, մենք որպես հայեր ունենք այդ հակաճառումները մեր մեջ։ Մենք պետք է կարողանանք մեր մեջ գտնենք ուժ և հնարավորություն, մեր բոլոր ուժերին, որոնք հիմա տարբեր այսպես սփռված են, գտնել ինչ-որ մի ուրեմն ձող, որի վրա այդ ուժերը կարող են հավաքվել և ունենան մի ամուր, մի կարծիք, դա է խնդիրը մեր մեջ է։ Պարոն Կիրակոսյան, հետաքրքիր է, օրինակ, ինչպես եք գնահատում ռուսահայ օլիգարխ Սամվել Կարապետյանի Մոսկվայում բիզնես ֆորում կազմակերպելը և այնտեղ հայտարարություններ անելը, նշվում է, որ Ռուսաստանում հայ օլիգարխիայի կողմից կա որոշակի ուղղորդում, որ մեր հայրենակիցները կան, աջակցեն նաև այս շարժմանը, ինչ է ձեզ հայտնի։
Այո, երեք այո, նա այդ առաջինը նրանք զեկուցել են, թե ինչ ուրեմն հաջողություններ ունեն ներդրման ծրագրերը Հայաստանում, ոնց են այս տարիների ընթացքում ինչ հաջողություններ ունեն, գործարաններ են բացել ցանր արդյունաբերության, թեթև արդյունաբերության, էլեկտրոէներգետիկայի մեջ Հայաստանի եւ այլն, եւ այլն։ Երկրորդ հարցը եղել է այդ ինչ դիրք պետք է ունենան Ռուսաստանի ուրեմն մեծահարուստ հայերը, նրան ինչ կատարվում է Հայաստանում։ Եվ ինչպես պարզ է, գործարանների մեջ չկա երկու կարծիք, նրանք ունեն ընդհանուր կարծիք, որ պետք է ուրեմն սատարել այս ընդդիմությանը, որը հիմա Հայաստանում վերելք է ապրում։ Ռուսահայ օլիգարխիան փաստորեն ունի մեկ ընդհանուր կարծիք։ Դե բոդեպքերում այն հավաքը, որ երեք կայացել է, այդ հավաքի ներկացուցիչները դեռ ոչ 400 հոգի գործարար են։ Ինչպես են տեսնում իրենց աջակցությունը և ապագան որ ուժերի հետ Հայաստանում նրանք ուզենային համագործակցել։ Քանի որ ես ինչքան հասկացա նրա տրամաբանություն ելույթի, այնպես էր, որ կապ չկա պաշտոնական ուրեմն ծրագրերի հետ Հայաստանի, կան խնդիրներ, որ Հայաստանը որպես կառավարություն, որպես կառավարական, Հայաստանի կառավարությունը այնպես չի վերաբերվում Սփյուռքին, ինչպես դա պետք է լիներ տրադիցիոն, պատմականորեն, ոնց պետք է Հայաստան ու Սփյուռքը իրար հետ համագործակցեն, չկա էֆեկտիվ համագործակցություն։ Պան Կիրակոսյան, նախորդ մեր զրույցների ժամանակ դուք անդադ նշել եք, որ Ռուսաստանում ռուսահայ օլիգարխիան ընդհանրապես համայնքային կյանքով չի ապրում, և մեծ դժգոհություն կար, որ նույնիսկ այսպես կա բացասական տրամադրություն նրանց նկատմամբ, այդ տրամադրությունները ավելի շատ ինչով են պայմանավորված։ Իմ տեսլական հետևյալն է, որ գործարար անձինք պետք է զբաղվեն բիզնեսով, պետք է զբաղվեն բարեգործությամբ, պետք է այդ ուղղությունը զարգացնեն, ինչը նրանք անում են, ինչը նրանք անում են։ Իրականում ես շարունակում եմ պնդել, որ այստեղ գտնվող գործարարները պետք է զբաղվեն այդ ուղղությամբ, քան համայնքային կառուցմամբ։ Բոդեկերում երեկվա ուրեմն համաժողովը համայնքային հարցերին չի անդրադարձել, նրանց ուրեմն խնդիրը ծրագիրը եղել է Հայաստանը, ինչպես պետք է ռուսահայ գործարանները վերաբերվեն, ինչ վերաբերվում պետք է ունենան Հայաստանում կատարվող ուրեմն ընթացքներին։ Պան Կիրակոսյան, այո, ինչ վերաբերվում Պան Կիրակոսյան, այս առումով փաստորեն Ռուսաստանում այսպես հայերի միությունն էլ է աջակցում այս շարժմանը, հիմնականում Ռուսաստանից կա այս աջակցությունը համայնքային մակարդակով, սա ըստ էության ուղղորդում է Ռուսաստանի իշխանությունների կողմից։ Ես չեմ կարող այդպեսի բան պնդել, որպես հաստատված ինչ-որ մի բան, դե բոդեպքերում կան ինչ-որ երևակայի համագործակցություններ պետք է լինեն, քանի որ նրանք բոլորն էլ աշխատում են ռուսական օրինական դաշտում, և ես չեմ կարող ասել ինչու՞ն է այդ համագործակցությունը կա, թե չկա, որ դեպքերով այսօր Ռուսաստանը չի ուրեմն ինչ-որ խոչեդորդներ ստեղծում, որպեսզի այդ ակտիվությունը զարգանա այստեղ հայ բիզնեսմենների։ Պարոն Կիրակոսյան, իսկ այդ կոչերը, որ ավտոներով կամ տարբեր համայնքներից, Ռուսաստանի տարբեր շրջաններից գալիս են, աջակցում են, և հայ հեղափոխական դաշնակցությունն է հիմնականում փաստորեն կուրատորությունը համակարգում իրականացնում, ինչ է ձեզ հայտնի այս առումով։ Ռուսաստանում դաշնակցական գրասենյակը միշտ էլ եղել է շատ ակտիվ այդպիսի հավաքների ծրագրերի մեջ, ի տարբերություն ուրիշ կառույցների, նրանց ղեկավարը Ներսես Ներսեսյանը շատ ակտիվ է եղել, և հիմա էլ այդ ակտիվությունը ցուցաբերում է։ Ես չեմ կարող ասել ինչու են դաշնակները, քանի որ նրանք ավելի կազմակերպված են ստացվում, քան մնացած կառույցները հասարակական
Դաշնակցական կուսակցություն ունի տարիների, տասնյակ տարիների պատմություն, երևակայն է ասմոտ այդ կազմակերպչական ենժիղ ավելի է զարգացած և նրանք ավելի առագորեն են կարողում, ավելի էֆեկտիվ են կարողանում կազմակերպվել էր ինչ-որ անել ինչ-որ ակցիան էր, երևակայի դրանով է համանակապած ինչու է հենց նրանք հիմա այդպես ակտիվ հայտարարությամբ դուրս եկան առաջ։ Որ դեպքերում ինձ համար պարզ է մի բան, որ այսօր հայոց աշխարը, ընդհանրապես հայոց աշխարը շատ գտնվում է շատ սպառված վիճակում արժեքների, գաղափարների տեսակետից։ Եվ ինչ-որ մենք տեսնում ենք, մենք այդ ամենիչի վկան ենք, որ չկա մի գաղափար, որի շուրջ մի գաղափարախոսություն, որը պետք է Հայաստանը առաջարկի, ամեն մի սփյուռքահայ կառույցը, կազմակերպությունը անձը սկսում է իր տեսլականը տանել առաջ։ Քանի որ չկա սփյուռքի հետ աշխատանքի ոչ մի մեխանիզմներ չեն աշխատում Հայաստանի կողմից։ Մենք բոլորս հայ ենք, լինենք հոգևորական, լինենք կուսակցական, ոչ կուսակցական, լինենք փաստաբան, գիտնական, կապ չունի, բոլորս էլ այսօր շատ անհանգիստ ենք, և ամենը իր հասկացողությամբ է արդեն ղեկավարվում, քանի որ չկա այդ գաղափարախոսական ընդհանուր հիմքը։ Այսօր մայիսի 28-ն է, մենք շնորհավորում ենք բոլորիս այդ պետականության, հայոց առաջի պետականության կայունացմանը։ Եմ պետք հասկանանք, որ մենք պատասխանատու ենք մեր նախկինների առաջ, որոնք մեզ այդ հաղթանակը կտակել են, և մենք պատասխանատու ենք մեր երեխաների առաջ, որ ինձ պետք է մենք փոխանցենք Հայաստանը, հայոց աշխարը։ Խնդիրը հիմա նույնիսկ Հայաստանի մեջ չէ, խնդիրը նանում է, որ պետք է ամբողջ համայն հայությունը, այդ 11 միլիոն, 12 միլիոն հայությունը ինչ-որ մի ձևի կարողանալ ուրեմն կապել իրար, որպեսզի դա դառնա մի գաղափարով գոյություն ունեցող ինչ-որ մի մարմին, խնդիրը դրա մեջ է, որտեղ այսօր կա ընդհարում Հայաստանի և Սփյուռքի մեջ, դա նոր բան չէ, դա արդեն 30 տարի կա դերսած Լևոն Տեր-Պետրոսյանից, այդ ընդհարումը կար, այդ մրցակցությունը կար, պետք է դրան դադարել վերջապես, քանի որ վերացանալ, որ հայոց Սփյուռքը դա այն սյուներն են, որը պետք է Հայաստանը հենվի, որ դառնա անկախ և սուբյեկտային պետություն, որ նրա հետ հաշիվ դստեն, այսօրվա Հայաստանի… Պարոն Կիրակյանի, իսկ ընդհանրապես, որքանով է ճիշտ հեռվից հետևել և օրինակ միջամտել Հայաստանի ներքաղաքական կյանքին, կամ օրինակ գալ… Ոչ, դա ճիշտ չէ, այստեղ նորից փորձել… Ամեն ինչ ունի իր տեղն ու ձևը իրականում, ուրեմն հեռվից ինչ-որ բաներ ասելը կարելի է մենակ որպես փորձագիտական կարծիք, այլ ոչ թե որպես գործողություններ կատարելու ինչ-որ մի մեխանիզմ, ինչ-որ դրդում։ Պետք է Հայաստանում այդ կորիզը կարողանա հավաքել, պետք է դինեն պեսի մի մարմին, որը կարողանար Հայաստանում այդ սփյուռքահայությանը հավաքել, պետք է Հայաստանում պետք է լինի մի մարմին, որը պետք է հավաքի սփյուռքահայության ակտիվ գործիչներին և ընդհանուր մի համաժողով անցկացվի։ Բայց սփյուռքի գործերի հանձնակատարի գրասենյակը կա, որը կարծեք թե հենց այդ գործերով էլ զբաղվում է, պարոն Կիրակոսյան։ Սփյուռքի նախարարությունը ուրեմն լուսարվել է, չկա սփյուռքի նախարարություն, մենք դա գիտենք, 21 թվականից Հայաստանը օրենք է ընդունվել պետական ծառայության մասին, որտեղ նշված է, որ պետք է սփյուռքի լիազոր պաշտոնյան նշանակեր սփյուռքում ներկայացուցիչներ, այդ ներկայացուցիչները չկան մինչև օրս։ Այդ դրա համար են այսպիսի դեպքեր հիմա կայանում, որ ամեն մեկը ակտիվորեն նստում է մեքենաները և գալիս է Հայաստան, որտեղ այստեղ չկա այդ կոորդինացիոն մարմինը, համակարգիչ մարմինը Հայաստանի, որը պետք է այդ մարդկանց հետ աշխատեր, ինչ-որ մեկնաբանություններ տար, ինչ-որ պարզաբանություններ տար։ Մենք գտնում ենք այստեղ տեղեկատվական ինչ-որ անոտ տարածությունում շատ դեպքերում, տեղեկությունը ստանում ենք ծանոթներից, ընկերներից, բարեկամներից, YouTube-ից, բայց չկա պաշտոնական միանց, որի հետ կարելի է այդ հարցերը այստեղ նստել, լոսեղանի շուրջ քննարկել։ Հենց դրա համար են մարդիկ հավաքվում և գալիս, ոնց որ, չգիտեմ, ոնց որ 19-րդ դարը լինի, հասկանում եք, 18-րդ դարը, որ ինֆորմացիա չկա, նամակագրությամբ։ Խնդիրը դրանումն է, որ չկա համակարգիչ աշխատանք սփյուռքի հետ։ Այսինքն ակնկալիքները այս առումով սփյուռքի կամ գոնե Ռուսաստանում հայկական սփյուռքի մեծ են, որ Հայաստանից լինի կոնկրետ աշխատանք, ներկայացուցիչ լինի այդտեղ, որը կաշխատի, կհամակարգի սփյուռքի աշխատանքները։ Դա մենակ ռուսահայության իղձերը չեն, դա համայն հայության, պետք է այդպիսի ներկայացուցիչներ լինեն ամենտեղ, ես գիտեմ, որ եվրոպական ինչ-որ մի քանի պետությունում այդպես ներկայացուցիչներ կան, արևմտյան Եվրոպայում և վերջ,
Բայց այնտեղ, որտեղ կան խոշորագույն կառույցներ, հայկական համայնքներ, ինչպես Ռուսաստանը, որտեղ կան մի քանի, նույնիսկ մի քանի հյուպատոս կա հայկական, հասկանում եք, այնքան մեծ է պետությունը, բայց չկա ոչ մի ներկայացուցիչ Սփյուռքի ուղղությամբ, որը կհավաքեր և կբացատրեր, որ այսպես է, մենք եկ ասենք, ընդունում ենք, թե չենք ընդունում, թե մենք ինչ ենք առաջարկում, ոնց ենք մենք տեսնում, քանի որ Սփյուռքում է գտնվում այդ ամբողջ տնտեսական հզորությունը, որը պետք է Հայաստանին ուժ տա, հասկանում եք, որ ներդրումներ պետք է արվի, երեկվա հավաքը ես իսկ հասկանում եմ, որտեղ դրա մասին է, ոչ թե համայնքային կառույցներին այստեղ, որն ասեց, ինչ-որ հաշիվ նստենք կամ ոչ, գործարարները իրենց հարցեր, իրենց հարցերը դրեցին ուղղակի և վերջ, նրանք դուրս չեն եկել իրենց այդ դաշտից մասնագիտական, այսպես ասած։ Մնացածը պետք է արդեն Հայաստան առաջարկի, բայց Հայաստանը չի աշխատում Սփյուռքի հետ, ինչ համակարգիչ աշխատանք չկա։ Այո, լիազորը, լիակատարը ինչ-որ գործեր անում է, գիտենք, որ սեպտեմբերի պետք է ինչ-որ մեծ ժողով լինի, շատ մեծ ինչ-որ քանի հազարանոց, այդպիսի ժողովներին կարելի է արդյոք ինչ-որ էֆեկտիվ որոշում ընդունել, ևս պարզ չէ։ Պետք է լինեն փոքր աշխատանքային խմբեր, որոնց հետ պետք է էքսպերտների, փորձագետների խմբեր տարբեր պետություններում, որոնց հետ պետք է այդ գրասենյակը աշխատի, բայց ավելի գրասենյակը չլինի, նախարարություն լինի, որը կար նախկինում, այդ դեպքում մի բան կստացվի, երբ որ լինի այդ աշխատանքային կապը, որը այսօր դեռ չենք տեսնում։ Պարոն Կիրակոսյան, ընդհանրապես իսկ ինչպես է գնահատում հայ-ռուսական հարաբերությունների ներկայիս փուլը, որովհետև շատերը որոշակի փոփոխություն են նկատում վերջին շրջանում դրական առումով։ Գիտեք ինչ, ես լինելով փաստաբան կարող եմ ձեր հարցին պատասխանել իմ ոլորտի վերաբերյալ, քանի որ մենք պաշտպանում ենք այստեղ Հայաստանի քաղաքացիներին, և մեզ շատ դիմումներ են լինում, և դիմումները նշանակում են, որ համայնքային կառույցները չեն աշխատում, քանի որ շատերը գալիս են մեզ են դիմում, և դա նշանակում է, որ կան հասարակական կառույցների կողմից ինչ-որ որակյալ խնդիրներ, որակի։ Ինչ վերաբերվում է հարաբերություններին, ես տեսնում եմ, որ ռուսական մարմինները առանձնապես մեծ խնդիրներ հայաստանցիներին այստեղ չեն ստեղծում, սահմանազատելու խնդիր չկա, ուրեմն այդ առանց վիզայի կարգ գոյություն ունի երթի, ոչ մի, կան խնդիրներ, որոնք հիմա նոր առաջացել են քաղաքացիության ոլորտում, բայց դա հայաստանցիներին չի վերաբերվում, դա բոլորին է վերաբերվում, այնպես որ լինի ինչ-որ հենց հայաստանցիներ կապված ինչ-որ նեղություններ կամ միտովի, ոչ, ավելին ասեմ, բնակչության կողմից շատ լավ վերաբերվում է այստեղ հայերի նկատմամբ, շատ բարեկամ, և լավ ճիշտ կլիներ, որ այդ աշխատած այդ տարիներով աշխատած այդ ջերմ հարաբերությունները չկորեին։ Ես չեմ գաղացել ուրիշ պետություն, որը ինչպես է, բայց այստեղ պատմականորեն տասնյակ տարիներ, հարյուրավոր տարիներ այդ դրվածքը կա, և այդ տրադիցիաները կան, ադատները կան, ինչ-որ հենց ուրեմն հանկարծակի չէ, որ ռուսները հենց Հայաստան եկան այդ մոբիլիզացիայի ժամանակ, ոչ թե ուրիշ տեղեր, Հայաստան և Վրաստան, որտեւ նրանք են ընդունում Հայաստանը որպես մոտիկ բարեկամ ժողովուրդ, և շատ գոհ են Հայաստանում իրենց վերաբերվում, ոնց են նրանց ընդունում Հայաստանում։ Ես բոդևքերում տարանջատեի, ռուս ժողովրդին և ռուս պետությունը տարանջատեի, դա տարբեր բաներ են, պետություն ունի իր շահերը, և նա այդ շահերը ուրեմն փորձում է պաշտպանել, բայց ժողովրդի տեսակետից տեղերում շատ դրական վերաբերմունք է։ Շատ շնորհակալ եմ, պարոն Կիրակոսյան, մեզ միանալու համար, ես հիշեցնեմ, որ կապ էինք հաստատել Մոսկվա, զրուցում էինք ԱՌՄՌՈՍ ռուս հայկական փաստաբանների ասոցիացիայի նախագահ փաստաբան Ռուբեն Կիրակոսյանի հետ։